Տնտեսական բաղադրիչ և քաղաքական բաղադրիչ և ունի կառավարման բաղադրիչ պետության դերի կարգավորման կոռուպցիայի վերաբերող մասերով և այս հարցը տարանջատ միայն նեղ տնտեսական կամ տնտեսագիտական ենթատեքստում նայելը կարծում եմ հնարավոր չի ու խնդիրները այստեղ Հարգարժան փոխնախարարի խոսքի հետ կապված ավելի շատ այս հարցությունում են։ Ես էլ իհարկե ելույթ կունենամ վաղվա նիստին, բայց քանի որ պարոն Անանյանը այստեղ է, կուզենայի մի քանի հարց բարձրաձայնել, շատ կուզենամ, որ նիստին նաև այդ մոտեցումներին պատասխան տրվեն։ Խնդիրը նրանում է, որ օրինակները բերվում են Հայաստանում գործող իրավաբանական անձերի և կազմակերպությունների առումով ունենք այսքան մարդ, այսքան արտադրական միջոցներ և այս պայմաններում հավաքվում է այսքան հարկեր ու ունենք այս կարգի խնդիրներ, որոնք լուծել է պետք, ու այդ խնդիրների լուծման համար, եթե առաջարկում եք սա հանել, փոխարենը ինչ պետք է դնենք։ Ասեմ նաև, որ այս օրենքներում կա 86 միլիոնից ավելի դեպքում գյուղատեսական արտադրության հարկերը մցնել ավելացված արժեքի հարկի դաշտ, էդ էլ եք մցրել, մնացել է միայն առողջապահությունը, չէ, որը առաջարկում եք, որ մեր կողմից արվի, հուսամ շուտով էդ կբերեք ձեր կողմից, մեր կողմից առաջարկելու խնդիրը չի առաջանա, դուք ասում եք հետևյալը, ուզում ենք, որ երկրում տնտեսությունը զարգանա, աշխատատեղերն ավելանա, դրա համար պաշտպանում ենք նրանց, ովքեր գործիքներ են ներկրում, ովքեր արտադրական միջոցներ են, այսինքն ներդրումային մթնոլորտն ենք ուզում ուժեղացնենք, դրա համար օգտագործում ենք այս արկատեսակը։ Տնտեսագիտական առումով ես տնտեսագետ չեմ, պարոն Անանյան, այդ մասնագետը չեմ ու պատրաստ չեմ սիրողական մակարդակով բանավեճ անել ձեր հետ, ոչ էլ նման փորձ կփորձեմ անել, բայց ես նաև հետևում եմ քաղաքական գործընթացներին ու տեսնում եմ, որ նման խնդիր լուծման այլ աղբյուրներ էլ կան։ Դրա այլ աղբյուրները Հայաստանում եղած ռեսուրսների ճիշտ կառավարումն ու օգտագործումն է, ներդրումային մթնոլորտի էլ ավելի բարելավումը։ Տեսականորեն մենք քիչ ռեսուրսներ չունենք մեր երկրի ներսում, որոնց վրա անդիմությունը բազմաթիվ անգամներ իր ուշադրությունը փորձել է կառավարության ուշադրություն հրավիրել, և դա սկսվում է հենց բյուջեի նախագծից կամ բյուջեի նախագծի ուղերձից, ավելի ճիշտ, որտեղ նախագիծը թվաբանություն է, այդ ուղերձում ես այդ չտեսա։ Ավելին ասեմ ձեզ, վերջերս Forbes ընկերությունը հրապարակեց Հայաստանում բիզնես ծավալելու գործնեության ազատությունների կամ բարեկեցության սևի սանդղակ, որտեղ Հայաստան 88-րդ տեղում էր, այն դեպքում, որ Ադրբեջանը 70-ում է, ու մենք այս տարածաշրջանում ամենավերջին տեղում ենք, այս տարածաշրջանում եղած պետությունների մեջ, ինչը շատ տխուր է, իհարկե այնտեղ բերված էր նաև պատճառները, թե ինչու է այդպես, առաջինը փակ սահմաններն է, որ ընդունում ենք, որ փակ սահմանների պարագայում մեր վիճակը ավելի բարդ է, բայց լրացուցիչ հանգամանքներն էլ կար նշված, որ մեր տնտեսությունը չափից ավելի շատ կախված է ռուսական տնտեսությունից, որտեղ պատժամիջոցներ են կիրառվում, որ մեր տնտեսության մեջ մեծ է մոնոպոլիաների և կոռուպցիայի դերը, այս ուղղությամբ ինչ ենք անում, չենք փորձում այդ բացը լրացնել սրանով, չենք փորձում հրապուրիչ դարձնել մեր ունեցած հանքահունքային ռեսուրսները, մեր ունեցած ջրային ռեսուրսները, մեր ունեցած էներգետիկ ռեսուրսները, մեր ունեցած մարդկային ու գիտական ռեսուրսները, այս ուղղությունների վրա չենք ասում, որ այ այս սրա համար ենք անում, ու ժողովուրդ ջան, արեք մի 5 տարի դիմացեք, դրանից հետո լավ կլինի։ Եթե այդպես ասեք, գուցե հասկանան, գուցե մենք այդպիսի օրենքներ չբերենք, բայց դուք ծրագրային ոչինչ չեք բերում, դուք բերում եք օրվա խնդիր լուծելու, այդ օրվա խնդիրը ուզում եք լուծեք զուտ տնտեսագիտական շրջանակներում քաղաքականությունից դուս, ինչը հասկանալի չի լինում ոչ միայն ընդդիմության համար, այլև հասարակ մարդու սպառողի ավելի նույնիսկ արտադրողի համար։ Ես իսկապես մեր հանրային
սոցիալական վիճակը ես գյուղում եմ ապրում ու բավականին ծանր է, հավատացնում եմ ձեզ, այս բեռը իրենք կամաց-կամաց զգում են, այնպես չի, որ հենց այսօր ասում են, վայ, շատ թանկացավ, բայց հավատացեք, որ մի ամիս հետո իրենք այդ ասելու են։ Բերեք, մտածենք լուծումներ, բերեք այդ 80 միլիոն դոլարը, որ առանձնապես այդքան էլ մեծ գումար չի, մտածենք ուրիշ որտեղից։ Արեք այդ ուղղությամբ լսումներ անենք, մտածենք, գտնենք ելքեր, նայենք, տեսնենք որտեղից կարող ենք այդ 80 միլիարդը գտնել, բերել, դնել, այդ 80 միլիոն դոլարը բերել, դնել բյուջեին, այս քայլը չանենք, շնորհակալություն։